հերթական թեժ լուրը Նինոց Մինդայի մունիցիպալիտետում, ըստ մեր աղբյուրի եւ պատտվող լուրերի, պարզվում է կինը այստեղ աճեցնում է թմրանյութ պարունակող բույս։ Սեպտեմբերի 16-ին Նինոց Մինդայի շրջանի Սաթխագյուղում հայտնաբերվել է թմրանյութ պարունակող բույս, որը ըստ աղբյուրի աճեցնում է կին։ Այս հարցի կապակցությամբ նոր ռադիոկայանի լրագրողները դիմել են Վրաստանի ներքին գործերի նախարարության մամուլի կենտրոնին, որտեղից պատասխանել են։ Այս թեմայով հետաքննություն է սկսվել Վրաստանի քրեական օրենսգրքի 265-րդ հոդվածով, ենթադրաբար արգրավել է թմրամիջոց պարունակող բույս, այս փաստի առթիվ հայտնաբերվել է 1 անձ, քննությունը շարունակվում է։ Սեպտեմբերին նախատեսված է իրականացնել 90 թռիչք։ Առաջիկա օրերին մենք որոշում կկայացնենք ուիզեյերի կանոնավոր չվերթների շատ զգույշ եւ փուլային վերսկսման մասին դեպի որոշակի անվտանգություններ։ Այս մասին ասել է Էկոնոմիկայի եւ Կայուն Զարգացման նախարար Նաթիա Թուրնավան։ Ըստ նրա բանակցություններ են ընթանում նաեւ Ռեյենեյերի հետ։ Չնայած համաճարակին, մեր տնտեսությունը գործելու է դրան զուգահեռ, ինչը նշանակում է ավելի բաց սահմաններ։ Այժմ մենք ավելի ակտիվ օգտագործում ենք PCR փորձարկման մոտեցումը, քան կարանտինը։ Ինչպես գիտեք, կանաչ երկրների ժամանած օտար երկրի այցելուները պարտավոր են ներկայացնել PCR թեստեր։ Սա իր հեշտին նվազեցնում է վարակ երկիր ներկրելու ռիսկը։ Այսօր մենք գործնականում նվազագույնի ենք հասցրել ներմուծված դեպքերը, բայց նաև քայլ առ քայլ իրականացնենք թռիչքներ։ Օրինակ, սեպտեմբերին նախատեսված է ավելի քան 90 թռիչք։ Այս մասին կխոսեմ ավելի ուշ, երբ կկայացվի որոշումը։ Ռեյենեյերի հետ նույնպես շատ ակտիվ բանակցություններ է ընթանում, ասել է Նաթիա Թուրնավան։ Հիշեցնենք նաև, որ Վրաստանում այսօր արձանագրվել է կորոնավիրուսի վարակման 179 նոր դեպք։